Չկոպի ցխալ է թույլ տալիս Մատևոսյանը, կարող է վտանգավոր տածվել, հարություն է ալարված եւ Մատևոսյանը վերցնում է գնդակը։ Ովեցին թիմերը մեկ Փյունիկներ գնդակով եւ հիմա եւս մեկ կոպի ցխալ Ֆիրմինո, կարելի է բացել Աշիվը, հարությունյան։ Հարվածել է պետք ուշացին։ Հիմա տեսնում եք Պավել Կիրիենկոնի արագություն հավաքել, նրան կանգնեցնելը հիմա դժվար է, փոխանցում ու մեր թողնում գնդակը Կարապետյան, թե ինչպես է իրացնելու անկյունայինը։ Այս ֆուտբոլիստները բարձրից փոխանցում եւ Բուշնևը վերցնում է գնդակին, բայց գործեր չկարողացավ։ Այդ ընթացքում Սևանի հետ ոչ ոքի, հիմա Սարգսիսյանն է շարժում առաջ, վտանգավոր կարող է ստացվել Շահինյան, արվածում է Շահինյանը, առադարձ է։ Հիմա կարող է վտանգավոր ստացվել, արված է հետևում, բայց Յան Օլիվերա մտնում է Տուգանա հրապարակ, Օլիվերան եւ խախտում Կասուլիչը, Կարապետյան արված եւ Բուչնև կատարի, Կասուլիչը արվածում է Արությունյանը, բայց Սմիռնով փոխանցում Տուգանա հրապարակ եւս մեկ Բալյո շարունակությունը Հացակայում է փոխանցում Տուգանա հրապարակ, Տաբարեսը չկարողացավ եզրափակել գրոհը, Ժունինյոն ձախ եզրից գնդակը կախում է Տուգանա հրապարակի վրա, վտանգավոր է։ Փոխանցում, վտանգավոր է։ Փոխանցում, արված չկա, Ֆիրմինո Սանա Գոմեշ, Կիրիենկո, փոխանցում Տուգանա հրապարակ, Գոմետ Մուսալովն է հասնում գնդակին, եւս մեկ փոխանցում Տուգանա հրապարակի կենտրոն, արվածում է ցածրասակ, փոխանցում դեպի Պայրելին, շարունակվում է Նոայի գրոհը, Կարապետյանը սպասում է Տուգանա հրապարակում, փոխանցում Բարանով, Մանաջող հետ մղեց գնդակը, Կարապետյան եւ Մուսալով, վտանգավոր է Հարությունյան, արվածում է Հովանես Հարությունյանը, բայց բարձր է ստացվում արվածը։ Եվ նորից Փյունիկը խլում է գնդակը Կարաբալյով, վտանգավոր է Ֆիրմինո 11 մետրանոց։ Կասուլիչը, ուշադրություն, Ֆիրմինո արված եւ գոլ։ Դեպի Կարաբալյո, գերազանց է գործում Կարաբալյոն եւ ինչպես շրջանցեց Միրնովին, Տուգանա հրապարակում է, վտանգավոր է Կարաբալյո եւ փրկում է Մատևոսյանը, Հարությունյան արված եւ նորից Մատևոսյան, եւս մեկ արված եւ գնդակը չի հայտնվում դարպասում։ Կատարում շատ են սխալներ, Ավետիսյան բարձր կարող էր կորցնել, Ավետիսյան շրջվեց, Պետրոս Ավետիսյանը, Կիրիենկո, Կիրիենկո փոխարակակագրո կազմակերպել Կարաբալյո, միայնակ է Հոսե Ենրիկե Կարաբալյոն եւ վնասազերծում է Իրիենկո, Մայրովիչ, վտանգավոր է Փյունիկի կազմում, Հովանես Հարությունյանը իրացնում Տուգանայինը եւ փրկում է, արված եւ վրաշք է գործում հիմա խաղը փրկել, ուսերն ու հնարավորությունները լեյտե խորամանկ հայտնվել Ֆիլիպով, Տեդեչկո ուշկու աղի վրա, երբեմն վերցնել Ֆիլիպով, փոխանցում Տուգանա հրապարակ եւ եղավ հարցում, կշարունակի Եղիշե Մելիքյանի թիմը մնալ անպարտելի, 10 խաղ անպարտելի, Փյունիկը, Բարզալիսկանո եւ Մատևոսյան արդեն հստակ է, Իկեչուկվու փոխանցում Տուգանա հրապարակ, Հարությունյանն է արվածում եւ